Նյորքի կիլիկյո թեմի առաջնորդարանում բազմամյա սովորույթ է դարձել Սուրբ Ծննդյան երեկոն տոնել սրբազան հոր և հոգևոր հովիվների հետ ընտանեկան ճաշկերույթով և տնորդ ներքի արարողությամբ, ներկայությամբ մեր համայնքի հարգարժան անդամների։ Սուրբ Լուսավորիչ Մայր տաճարի հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Լաքիսյանի ձեռամբ տեղի ունեցած տնօրեն ներքի արարողությունը ողողված խնկաբույրով հոգեպարար ազդեցություն էր սփռում ներկաների հոգիներում, հավաքված հայոց առաջնորդարանում, իր հավատացյալ ժողովրդի համար որպես հայկական օջախ ծառայող առաջնորդանիստ այս սրահում, ուր հրամցված հայկական ախորժապեր ուտեստեղենների հետ ժողովուրդը վայելում էր սրբազան հոր բարձրաշնորհ տերոշական արքեպիսկոպոս Չոլոյանի հյուրընկալ հայրական վերաբերմունքը և հարազատորեն ջերմ հայկական մթնոլորտը։ I'm here today to celebrate the Armenian Christmas. I saw the Meziama shot Garevore or Urish Hairhead Hansi Bink. And, you know, growing up here, you want to meet a lot of Armenians, and there's a good representation here today. So I'm happy to be here, and Merry Christmas to everyone. I am very lucky to be here today. Mr. Setrak Agonian brought me here, and I could say not only is it Christmas, Merry Christmas, I'm very happy to be in New York on Christmas Day and enjoy this beautiful company and beautiful people, and at the same time this amazing fresh food. Lucky to be half Armenian. I'd say the better half of me is Armenian, that was what my family says. I'm very proud to be here at the Armenian Prelacy tonight with my family, with my friends, with the Archbishop, our priest, to celebrate and to really think about what's important in the long traditions of commemorating Armenian Christmas and having family and friends together. So thank you and Merry Christmas to everybody. Երեկոն ավարտվեց Սուրբ Ծննդյան բարեմաղթանքներով եւ նոր տարվա հանդեպ հույս ու հավատով, աշխարհին խաղաղություն եւ մեր հայ օջախներին սեր ու երջանկություն։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։